Վիկտոր, լսում։ Արդեն վերադարձել ես։ Ես ընդամենը մի երեք օրով էի գնացել Մոսկվա, դու ասա ինչ կա, ոնց է մեր հիվանդը։ Հենց այդ հաշվով են զանգել։ Ինչ եք ուզում ինձնից։ Եկեք վերջ տանք այս մասկարադին, դիկին։ Դուք շատ լավ գիտեք, թե ես ինչ եմ ուզում ձեզնից։ Դուք պատերազմում եք, բայց ես ինչ կապ ունեմ։ Այդ պատերազմում թագուհին դուք եք։ Ես այնպես էլ չհասկացա, թե ինչպես հայտնվեցի ձեզ մոտ։ Այնպիսի տպավորություն է, որ ես ինքս իմ ոտքով ընկա ինձ համար նախօրոք պատրաստված ծուղակ։ Դուք ինձ պետք եք, Ելենա։ Այ, Միչայլոց, ես միշտ էլ ընկերոջս նախանձել եմ ձեր պես կին ունենալու համար իր կողքին։ Դուք ոչինչ չեք ասում, բաց թողեք ինձ, ես արդեն կարող եմ ինքնուրույն իմ մասին օգտանել։ Դուք մենակ եք, ասեմ ավելին, դուք մեռած եք, ինչպես որ ես։ Ո՞վ է ձեր ինֆորմացիայի աղբյուրը։ Խելոք եք, բայց ոչ այնքան, եթե կարծում եք, որ ես կտամ նրա անունը։ Այդ ով է դավաճանում Սոկրատիչին, ով է կանգնած ես ամենի ետևում, որտեղից ես այդքան ինֆորմացված։ Տիկին, ես ի Միչայլոց կարող եմ ձեզ ծանոթացնել ձեր ամուսնու դստեր հետ։ Դստեր, ես աղջիկ չունեմ, ես երկու որդի ունեմ, որոնցից մեկը Սոսիս, ես չտեսա նրա, նայց մենակ թողեց ու գնաց, ես չհասցրեցի նրա հրաժեշտը, ես Սոսին եմ ուզում, Հանգստացեք, հանգստացեք, Ելենա, Սոսը չկա, կներեք, բայց հաշտվեք վերջապես այդ մտքի հետ, Սոսը չկա, նա մահացել է։ Ո՞վ է այդ աղջիկը, ո՞վ է այդ աղջիկը, ես ուզում եմ տեսնել նրան։ Ուր է նա, որտեղ է։